Шакарайн диабетн ашхарум аменатарацвац нютабуханакайн хивандуцюнерից է. Ашхарум հաշվարկվում է շաքարային դիաբետով հիվանդ շուրջ 400 միլիոն մարդ. Ոչ վաղանցյալում երկրորդ տիպի շաքարային դիաբետ նախտորոշվում էր միայն մեծահասակ մարդկանց շրջանում, բայց այժմ երիտասարդացման միտում է արձանագրվում եւ այն ախտահարում է նաեւ դեռահասներին ու երիտասարդ տարիքի բնակչությանը, որը պայմանավորված է ռիսկային վարքագծով։ Հայաստանի գլխավոր մանկական էնդոկրինոլոգ Ելենա Աղաջանովան նշում է, որ զուգակցող հիվանդությունների պատճառով շաքարային դիաբետով հիվանդները համարվում են ծանր հիվանդներ, նրանց մեծ մասը ունեն սրտի խնդիրներ։ Այդ բոլոր հիվանդները, նրանք ծանր հիվանդներ, նրանք ունեն զուգակցող հիվանդություններ, հիմնականում կապված սիրտանոթային համակարգի հետ, եւ մահացությունը այդ հիվանդների հենց կապված է լինում սիրտանոթային պատահարների հետ։ Եվ մենք այսօր խոսելու ենք նրա մասին, ինչպես դա կանխենք, ինչպես օգնենք այդ հիվանդներին եւ ինչպես մահացությունը իջացնենք սիրտանոթային պատահարներից, այսինքն դեղորայքային բուժումը, որը առաջարկում է ապացուցողական բժշկությունը։ Աշխարհում էնդոկրինոլոգիան շատ արագ է զարգանում, կատարվում են նոր հետազոտություններ, կիրառության մեջ են դրվում նոր դեղամիջոցներ։ Նման այցելությունների նպատակն է փորձով ու գիտելիքներով կիսվել արցախցի գործընկերների հետ, խոսել բուժման ժամանակակից մեթոդների մասին։ Բժիշկներն իրականացրել են նաև քաղաքացիների անվճար ընդունելություն եւ հետազոտություն։ Կոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր